տեղեկատվություն են փորձում շրջանառել, որ իբր Արշակ Սրբազանը ժամանակին թունավորել է Գարեգին առաջին վեհափառին։ Ինձ թվաց սա հումոր է, բայց երբ որ ես սա տեսա նաև իշխանությանը մերձ տարբեր լրատվամիջոցներում եւ դրան անդրադարձավ նաև Արշակ Սրբազանը, ես հասկացա, որ անկումը, հասկանում եք, ուր կարա հասնի եւ վաղը չէ մյուս օրը, այո, կարող է ինձ կանչեն ինչ որ քննչական գործողության եւ ասեն, որ գիտեք, Լուվրի զարդերը առևանգածներից մեկը ցուցմունք ա տվել, որ այդ զարդերը հիմա ձեր տանը դրված են։ Սա այս պահին թվում է աբսուրդ, բայց մենք այնպիսի շրջված հայելիների իրականության մեջ ենք ապրում, որ վաղը ամենաաբսուրդային իդեան սրանք կարող են Օվերտոնի պատուհանի նման գցել շրջանառության մեջ եւ հասարակությանը հաշտ դարձնել այդ աբսուրդի հետ։ Վաղը չեմ զարմանա, որ սրանց քննչականը, այո, ասի, որ այո, Արշակ Սրբազանը թունավորել է Վազգեն առաջին վեհափառին։ Դուք հասկանում եք, մենք ուր ենք հասել, հասկանում եք, էս ինչ կարմիր գծեր ա բարոյականության, որ ամեն օր սենց տապորով ջարդվում եւ փշրվում են։